Բարև ձեզ, Ֆակտոր TV-ի եթերում ապոլիտիկ հաղորդաշարն է, որը նվիրված է արժեքներին և հեռանկարներին։ Մենք չենք խոսում քաղաքականության մասին, այլ խոսում ենք ավելի կարևոր խնդիրների, այդ թվում նաև մշակույթի մասին, որովհետև ինձ թվում է մեր խնդիրների մեծ մասը մշակութային է, թվում է, թե դրանք գուցե տնտեսական են, գուցե քաղաքական են կամ կրթական են, բայց ընդհանուր առմամբ դրանք մշակութային են, եթե ավելի բարձր լինի մեր մշակութային մակարդակը, շատ ավելի հեշտ կլուծվեն մեր խնդիրները։ Եվ դրա մասին է մեր այսօրվա զրույցը։ Եվ այսօր մեր զրուցակիցն է Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Սերգեյ Սմբատյան ծնվել է 1987 թվականին Երևանում։ Սովորել է Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի ջութակի դասարանում։ Որպես ջութակահար հաղթել է մի շարք միջազգային մրցույթներում։ Այնուհետև ուսումը շարունակել է Երևանի և Մոսկվայի կոնսերվատորիաներում որպես սիմֆոնիկ դիրիժոր, իսկ 2012 թվականին ավարտել է նաև Լոնդոնի թագավորական երաժշտական ակադեմիան։ 2005 թվականին հիմնել և առ այսօր ղեկավարում է Հայաստանի պետական երիտասարդական, այժմ սիմֆոնիկ նվագախումբը, որը ելույթներ է ունեցել Փարիզի, Բեռլինի, Մոսկվայի, Աբուդաբի և այլ քաղաքների հայտնի համերգասրահներում։ Համագործակցել է աշխարհի բազմաթիվ նշանավոր մենակատարների հետ։ Հայ կոմպոզիտորական արվեստի փառատոնի համահիմնադիրն է։ 2017 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման։ 2019 թվականից Մալթայի ֆիլհարմոնիկ նվագախմբի գլխավոր դիրիժորն է։ Շնորհակալություն Սերգեյ մեր հրավերընդնելու համար։ Թույլ տվեք ուղիղ և գուցե միամիտ հարց տամ։ Դասական երաժշտությունը աշխարհը դեպի ավելի լավն է փոխում։ Շնորհակալ եմ հրավերի համար և հարցի համար։ Իհարկե փոխում է դեպի ավելի լավ, որովհետև մշակույթ, դասական երաժշտություն դա կյանքի որակ է, որը որ ունակ է փոխել մեր կյանքը։ Ինչով կբացատրեք այդ դեպքում, որ շատ չարագործներ, օրինակ նացիստներ, հա, շատ սիրում էին գերմանական երաժշտություն, հասկանում էին դրանից, բայց նրանք ավելի լավը չդարձան։ Լավ լինելը հարաբերական է կյանքում ընդհանրապես, և հասկանում ձեր հարցը, բայց շատ պատմություններ կան դրա հետ կապված, և իսկապես շատ չար մարդիկ սիրել են ֆանտաստիկ երաժշտություն, երաժշտություն, որը որ այսօր մարդկանց ոգևորում է, և կոսմիկ երաժշտություն են, եթե խոսում ենք Վագնարի մասին, Ռիխարդ Շտրաուսի մասին, որը ես շատ նույնպես սիրում եմ, բայց պատկերացնենք, որ Ռիխարդ Շտրաուսի երաժշտությունը կարող է փոխել մեր կյանքը դեպի լավը, ես լսում եմ, և դա, գիտեք, մենք ընդունում ենք, մենք ստեղծում ենք մեր կյանքում ինչ-որ գործիքներ, մենք ստեղծում ենք նույն ռադիոալիքը, սարքը, բայց մենք չենք կարող դա ընդունել, պետք է լինենք ընդունիր, այսինքն դա կարևոր է դեր մեջ ինչն ենք գերադասում և ինչ եք ուզում հարստացնել։ Այսինքն ընդունիչներից է կախված։ Միանշանակ։ Ընդունիչների մասին, հիմա ամեն ինչ մաչելի է, դասական երաժշտությունը մաչելի է, YouTube-ում ամեն ինչ կա, լավագույն օպերաները, համերգասրահները, դիրիժորները, դաշնակարները, ամեն ինչ կա։ 70-ական թվականներին, իմ պատանեկության տարիներին, շատ ավելի դիֆիցիտ էր, և մարդիկ առնում էին դիսկեր, վինիլային այն ժամանակ, հա, հավաքվում էին մեկի տանը ու լսում էին դասական երաժշտություն։ Այդ ավանդույթը կարծես թե հիմա բացակայում է։ Ավանդույթը բացակայում է, բայց իսկապես, գիտեք, կյանքը գնում է առաջ, և շատ ավելի արագ ենք մտածում, ապրում, շատ ավելի մատչելի և արագ կարող ենք հասնել այն կոնտենտին, որ հիմա շատ մոդայիք է ասել, որը որ բացառիկ արժեք ունի, և կյանքը փոխում է դեպի լավը, ես հավատում եմ, որովհետև ապրելով այն զգացմունքով, որ և ինֆորմացիա, որ մենք գնում ենք դեպի վատ ճամբար մենք գնում և գնում ենք դեպի վատ կետ, ես դրա հետ միակարծիք չեմ, և միանշանակ այսօր այն ֆանտաստիկ երաժշտությունը, որը որ կա աշխարհում, որը որ կատարվել է, որը որ կատարում են, շատ մաչելի կարող ենք լսել վարքյանական, կարծում եմ դա մեծագույն ձեռքբերում է, և եթե մարդիկ չեն հավաքվում, ավանդույթը փոխել են, դա չի խոսում արժեքի մասին, որտեղ արժեքը դա երաժշտությունն է, իսկ դա միջոց է, այսինքն այսօր այն գործիքները, որոնք որ մաչել են, ինչպես որ դուք եք ասում, մեզ տալիս են մեր կյանքի որակը, և կարող ենք շատ ավելի արագ ընկալել, թե ինչ են արել մեծ կոմպոզիտորները, դիրիժորները, մենակատարները, և իսկապես փոխվել է, կյանքն է փոխվել, բայց պետք է մենք պատկերացնենք, որ 20 տարի հետո նոր երիտասարդները խոսելու են մեր ավանդույթների մասին նույն սկեպտիկ ոճով, դրա համար ես պատկերացնում, որ միանշանակ ամեն ինչ շատ լավ է։ Չի ասի վատ է, լավ է, բայց ուրիշ է, այսինքն հիմա կարծես թե ամեն մեկը իրենով, ինքը իր համակարգչի առաջ ենթադրենք, լսում է դասական երաժշտություն, ինքը ոչ մեկի կարիքը կարծես թե այլևս չունի։ Տեսեք, աշխարհում ընդհանրապես հիմա արդեն մարդու մեկ կերպարի
կյանքի ոճը շատ ավելի մեծ արժեք ունի, որովհետև եթե առաջ ավանդույթներ, հասարակություններ մարդկանց դրդում են եւ տանում են ճանապարհով, հիմա այդքան բաց աշխարհում ամեն մեկը կարող է իր ճանապարհը գտնել եւ շատ բաց կոմունիկացիոն մշակույթ է հիմա աշխարհում ամենտեղ, որոնք որ ունեն հասանելիություն դեպի համացանց եւ իսկապես ամեն մեկը կարող է պատկերացնել թե ինչ երաշխիքներ ուզում լսել եւ չկա հասարակության ճնշումը, ապա դա շատ լավ է։ Ուրիշ հարց է, որ այդ ինդիվիդումը մեկը ունակ է պատկերացնել, թե ինքը ինչ է սիրում։ Դա է իմ մշտական քննարկումները, թե երեխաները, թե երեխաները, արդյոք պետք է հասկանան, մենք ինչ ենք սիրում։ Դա ունակ կարևոր հարցն է։ Ընդհանրապես վերագնահատել եւ հասկանալ դուք ինչ եք իրականում սիրում, դա ամենատակիր հարցն է, որը որ կյանքի ընթացքում պետք է ձեզ ուղեկցի, բայց ինչ է ինձ պետք, հա։ Ինչ է ինձ պետք, այո։ Ինչ է ինձ պետք, ինչը կարող է ինձ դրդել դեպի ավելի լավը։ Եվ խոսում է նաև կոմերցիալիզացիայի մասին, ես մի հայտնի երաշտի հետ խոսում էի, նա ասում է, առաջ մի քանի օր դիրիժորը դնում էր սիմֆոնիան, մտածում էր, փորձեր էր անում եւ այլն, այսօր այդ հայտնի դիրիժորները, նա ուրեմն փորձը անում է առավոտյան Նյու Յորքում, իսկ երեկոյան Ամստերդամում պետք է նվագի եւ ժամանակ չունի կայացնելու գործը, կա այդ պրոբլեմը թե չէ։ Իհարկե խնդիրը կա, բայց պետք է ասեմ, որ չափազանցնել պետք չէ։ Բայց այսօր նվագախմբերը շատ ավելի արագ են սովորում, նվագախմբերի որակը շատ ավելի բարձ է, քան առաջ, եթե առաջ անհավանական մեծ դիրիժորներ, որոնք որ լեգենդներ են սերունդների համար, կան եւ կմնան, անում էին 20-ից ավել փորձ, ես պատկերացնեմ, որ հիմա չկա դիրիժոր, որ այդ շքեղությունը իրեն թույլ տա։ Դա մի կյանք, ինչ որ մի կյանքի ոճ է, որը որ անցել է, բայց մենք հիմա իսկ կարկում ենք, որ շատ ավելի արագ ենք մտածում եւ երաժիշտները շատ ավելի արագ են ընկալում եւ ընդհանրապես գիտելիքը հիմա մաչելի է, այսինքն համացանցում կան դասընթացներ, մաստերկլասներ, վարպետության դասեր, որը որ բաց է, այսինքն գիտելիքը բաց է աշխարհին եւ դրանով մենք ավելի արագ ենք մտածում, ես որ ասում մտածում, դա ոչ միայն կենցաղն է, այլ կոմերցիալիզացիան, որը միշտ մենք դրա մասին դասում, բայց դա էլ է շատ լավ, որովհետեւ եթե կա շուկա, որ սպառում է այդ դասական երաժշտությունը, եթե դիրիժորը այդքան զբաղված է, որ պետք է դա անի, դա նույնպես շատ լավ է։ Ուրիշ հարց է, որ ուն կնդիրը արդյոք գնալով դիրիժորի համեգին պատկերացնում է, որ ինքը հաստրել է եւ հագեցել այդ գործով, որ դա մատուցի, դա ուրիշ հարց է, բայց կարծում եմ, որ դա այդքան մեծ խնդիր չէ։ Մենք ունկնդրին ենք հասնենք, բայց խոսենք դիրիժորների մասին։ Օրինակ ձեզ որքան ժամանակ է պետք գործը կայացնելու համար, քանի փորձ է պետք։ Երբեք բավարար չէ ժամանակը։ Դա միստիկ զգացմունք է, որ դուք միշտ մտածում եք, որ մեկ փորձ ավել որ լիներ կլներ ձեր ուզածը, բայց դա նույնպես շատ երկար քննարկման առիթ է, բայց որ չհնչեմ ավելի տենց փիլիսոփայական, ավելի հստակ, ստատիգորդոսները դիրիժորը պետք է կայացած դելինի իր գլխում եւ հետո արդեն կարողանա ղեկավարելով նվագախումբը ստեղծել այն ֆորման, ինչը որ ունի իր մտքում։ Ժամանակը երբեք բավարար չէ, որտեղ ոսում ես դու ավելի շատ արվեստում այդ լիմիտների մասին խոսելը դա համանապակում է ինչը որ արվեստը սահմանների մասին չէ։ Ինչքան շատ է քան լավ։ Միանշանակ։ Դուք տարբեր նվագախմբերի հետ եք աշխատում, բայց որպես գլխավոր դիրիժոր աշխատում եք ձեր ստեղծած նվագախմբի եւ Մալթայի նվագախմբի հետ։ Կարող եք համեմատել մեր եւ Մալթայի երաժիշտներին եւ հենց այդ արագ ռեակցիաների առումով նույնպես։ Համեմատել կարող եմ, չէի ուզի, բայց համեմատեմ, ասեմ, որ մշակույթը մեր երաժիշտների եւ Եվրոպայում տարբեր է։ Լսեք, մեր նվագախմբերը Հայաստանում, մենք խոսում ենք նվագախմբի որպես մշակույթ երևույթի մասին, բայց մեր նվագախմբերը աշխատում են միայն Հայաստանում մեծացած երաժիշտներ, սովորած երաժիշտներ, հայեր, մոնոազգային նվագախումբ եւ մշակույթների բախում, ոնց որ օրինակ Մալթայի ֆիլհարմոնիկն է, որտեղ որ երաժիշտներ կան աշխարհի տարբեր տեղերից, Բրազիլիայից, ԱՄՆ-ը տարբեր է։ Այսինքն բազմազգ լինելը լավ է։ Բազմազգ լինելը այսօր արդեն ունիկալ չէ, ունիկալ է լինել մոնոազգային նվագախումբ դասնելը Տել Ավիվը եւ մեր նվագախումբը։ Օրինակ մենք երույթ ունենք Տել Ավիվում, մենք 2020 թվականի մարտին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը վերջի հրավիրյալ նվագախումբներ Իսրայելում պանդեմիայից առաջ վերջինն էր, Իսրայելի դիֆիլհարմոնիկի դալիճուն նվագեցինք եւ նույնիսկ մենակատարները եւ երաժիշտները Իսրայել ֆիլհարմոնիկի, որոնց հետ ես շատ լավ ընկեր եմ, զարմացել են, որ բոլորը հայ են եւ բոլորը սովորել են մեկ կոնսերվատորիայում եւ բոլորը մեկ քաղաքից են։ Այսինքն դա շատ ավելի արագ կոմունիկացիայի հնարավորություն է։ Ուրիշ բանը, որ եւ շատ ավելի ունիկալ որակի մասին ենք խոսում, որպես ձայն,
բայց կան շատ լավ կողմեր, շատ բարդ կողմեր, ամեն դեպքում համատելով երաժիշտներին, պետք է ասեմ, որ երբ դուք ունեք հնարավորություն, որ նվագախմբում հավաքված լինեն երաժիշտներ, լավագույն երաժիշտներ տարբեր երկրներից, շատ ավելի երևի փորձի պակասը չեք զգում, ամեն դեպքում շատ են տարբերությունները եւ ձայնի, բայց կուզեմ ասեմ, որ երկու նվագախմբներ կարողացել եմ իմ համար տարանջատել այդ ինչ ակնկալիք ունեմ երկու տարբեր նվագախմբերից։ Դուք կարծես թե ակնարկեցիք, որ ներփակված լինելը վատ է երաժշտի համար, ցանկացած լրագրողի կամ ցանկացած մարդու համար իհարկե վատ է, եւ հնարավոր արդյոք կայանալ որպես երաժիշտ ապրելով միայն Հայաստանում։ Երևի հնարավոր է, ես չգիտեմ, ամեն դեպքում տեսնել, սովորել եւ մշակույթ, որպես ոչ թե մշակույթ որպես երաժշտություն, այլ այդ շփվելու մշակույթը, սովորելու մշակույթը, նաև երաժշտական տարբեր ոճեր տեսնելը, դա մեծ արժեք ունի։ Ամեն դեպքում շատ ավելի հեշտ է, եթե դուք կարողանում եք տեսնել եւ զարգանալ հասարակությունում, որը որ ունի ավանդույթներ։ Ես սովորել եմ տարբեր երկրներում եւ տեսել եմ այդ ինչա տեղի ունենում, եւ իհարկե շատ կարծում եմ, որ ժամանակին էր, եւ որ ես որ դեմեկնեցի դուրս, բայց իհարկե հնարավոր է, որովհետեւ Հայաստանում մենք ունենք դիգիտելիկ, որը որ ունի շատ մեծ արժեք։ Ուրիշ հարցը, որ այդ ինկուբացիոն շրջանը եւ ժամանակատվածը ո՞նց է ընթանում ինդիվիդուումի համար, այսինքն երաժշտի համար այս պարագայում։ Ինչի՞ եմ ես հարցնում, այն երաժիշտները, որոնք սովորում էին իմ կոնսերվատորիա սովորածի ժամանակ, արդեն երիտասարդ չեն, բայց շարունակում են առաջնակարգ դերեր խաղալ Եվրոպայի եւ այլ երկրների լավագույն նվագախմբերում։ Այսինքն մենք չենք խեղճանում մեր երաժշտական արվեստով, չէ՞։ Մենք չենք խեղճանում, անշուշտ, բայց պետք է մենք, ես պատկերացնում եմ, ես ինձ թույլ չեմ տալիս դա մտածել, որ պետք է մենք միշտ նայենք առաջ։ Այսօր գիտելիքը Հայաստանում ցավոք դեսերտի թարմեցված է, դենց կարելի ասել այսօր, որովհետև ապդեյտ առաջ պետք է մենք գնանք առաջ, պետք է գան Հայաստան դիմասնագետները, որովհետև այն պաշարը, այն ինտելեկտուալ հնարավորությունները, որ մենք այսօր ունենք, ժառանգությունը, դա տվել է մեզ Սովետ Միությունը, որովհետև որ Մոսկվան որպես մայրաքաղաք ստեղծողներ այդ գիտելիքի, այդ էսթետիկայի, այդ գիտելիքի, այդ ռուսական դրոշ հասակակիցները այդ պաշարով են արտելում, եւ մենք Հայաստանում ունենք այդ պաշարի իներցիոն շահը, մենք շահառու ենք այդ իներցիային։ Մենք ունենք իհարկե ժամանակի մեջ լուրջ լիմիտներ, մենք պետք է կարողանանք պատկերացնել, որ մենք ունենք սերունդ, մենք այսօր ունենք ամենակարևոր, որ մենք ունենք երիտասարդ սերունդ, որը որ պատրաստ է իրենց կյանքը նվիրել երաժշտությանը։ Ես կարծում եմ, որ համակարգային իմաստով համակարգը պետք է կարողանա նոր գիտելիք բերել Հայաստան, որտեղ այդ սերունդին մենք պետք է դա առաջարկենք։ Ուրիշ հարցը, որ այսօր Հայաստանում ապրելով, միայն Հայաստանում եւ բաց դաշտը հաշվի առնելով, հնարավոր է սովորել եւ կրթվել նոր գիտելիքով, բայց դրա համար պետք է ստեղծվեն համակարգեր, եւ այո, Սովետ Միության պաշարը իներցիան մեզ շատ օգնեց, որ մենք գնանք առաջ, դրա համար ձեր սերնդակիցները աշխատում են, այո, լավագույն նվագախմբերում, բայց հիմա դա շատ ավելի մեծ խնդիր է, որովհետև շուկան շատ ավելի ագրեսիվ է, եւ շատ ավելի շատ կան երիտասարդ, շատ պրոֆեսիոնալ երաժիշտներ, եւ պետք է մենք պատկերացնենք, որ հիմա շատ ավելի դժվար է տեղ գտնել հայ երաժիշտերին եվրոպական եւ ամերիկյան նվագախմբերում։ Այդ նոր գիտելիքները, որ ասում եք, դրանք պետք է դրսից բերվեմ, այսինքն ինչ որ մարդիկ պետք է գան եւ սովորեցնեն, թե նույն ինտերնետով հնարավոր է դա ստանալ։ Ինտերնետով հնարավոր չի դա ստանալ, ինտերնետով կարելի է դա որակային իմաստով պահպանել, բայց ես կարծում եմ, որ արժեքներ, որ գնալ դուրս, գալ ներս, երկիր, տենց արժեքներով խոսալ երաժշտության մասին, ես պատրաստ չեմ։ Կան մասնագետներ, դասախոսներ, որոնք որ պետք է պատկերացնեն, պետք է գան Հայաստան կամ ապրեն, կամ աշխատեն տարբեր նվագախմբերում, դասավանդեն, որ մենք կարողանանք ձեռք բերել նոր դպրոց, նոր մշակույթ, նոր գիտելիք, նոր ձայն, նոր ворակ։ Իսկ հանդիսատեսը, շատ երաժիշտներ, որոնք հյուրախաղերով գալիս են Երևան, ասում են, որ մեր հանդիսատեսը շատ լավն է, համաձայն եք, եւ դուք ասենք մեջքով եք կանգնացի վերջո, դուք զգում եք, ինչպեսի հանդիսատես ունեք։ Մեր հանդիսատեսը շատ լավն է, մեր էներգետիկ դաշտն է Հայաստանում շատ լավը, եւ դահլիճում, որտեղ մենք հանդիսատեսը շատ բարի էներգիա է ուղարկում
մենակատաներին եւ հյուրերին, բայց պետք է ասեմ, որ մենք պետք է նաեւ փաստենք, որ մենք ունենք հանդիսատեսի խնդիր, որոնք որ իսկապես գալիս են համագեսրա լսելու երաժշտությունը, որովհետեւ այդ գովազդի զոհը դելինելը ինչ որ շատ հաճախ մեմոդ լինում է, որ մարդիկ գալիս են Հայաստան եւ մարդիկ գնում են ուղղակի այնպես շատ հայտի երաժշտին դելեսելով, դա շատ լավ է։ Գովազդը շատ լավ է։ Դա մեզ տանում է առաջ, մենք հետաքրքրված ենք, բայց կարծում եմ, որ մենք ունենք դե խնդիր, որ հանդիսատեսը պետք է նաև պատրաստ լինի ինչ է լսելու։ Այսինքն գալով դալիչից, այսինքն համագից առաջ պետք է լինեն պատրաստված եւ իհարկե մենք բոլորս, ես եւ իմ գոլեգաները, մենակատարները կուզենք, որ ավելի շատ մարդիկ գան համայններին, որովհետեւ ես կրկնվում եմ, որ երբ որ կատարում եք շատ դասական, պրոֆեսիոնալ դժվար ստեղծություններ, այդքան շատ չի հանդիսատեսը Հայաստանում, Երևանում, եւ մենք դրա կարիք ունենք։ Ձեզ համար կարեւոր է անմիջական շփումը հանդիսատեսի հետ։ Իսկապես շատ կարեւոր է, բայց կարևորից բացի այդ էներգիան, որը որ դուք ստանում եք, դուք շատ ավելի շատ ավելի պատասխանատու է, որովհետև դուք գիտեք ու մամարիք մեկնաբանում, բայց գիտեք ծանը ժամանակահատվածը, կովիդի ժամանակահատվածը, երբ որ ես տարուկես մենք աշխատում ենք, ես աշխատում եմ Հայաստանում եւ Մալթայում եւ ձենագրում եի համերգներ, սիմֆոնիաներ, ցիկլներ, շատ ուղակի երբ որ դարիջում մարդ չկար եւ ուղակի այտենց տեխնիկաներին պետք է այդ տեխնիկ դաշտին պետք է մենք այդ փոխանցենք, շատ դժվար է։ Միկրոֆոնին էս ամեն ինչ պատմում։ Այո, մեկնաբանում եք միկրոֆոն եւ չգիտեք արդյունքը, շատ դժվար էր, բայց հաղթահարեցինք։ Ամեն դեպքում կովիդից հետո տեսնել հանդիսատեսին դալիճում դա երջանկություն է։ Մենք մտեցանք մեր բաժնին, որը կոչվում է Մեջբերում, ես ներկայացնում եմ Մեջբերումը, դուք հետո մեկնաբանում եք եւ այսօր մեր Մեջբերման հեղինակն է կանադացի նշանավոր 20-րդ դարի նշանավոր դաշնակահար Գլեն Գուլդը, որը ինչպես հայտնի է, գերադասում էր աշխատել ձայնագրման ստուդիայում եւ չէր ուզում շփվել հանդիսատեսի հետ, եւ այս դրվագում, այս տեսակրության մեջ նա բացատրում է, թե ինչու։ Բազմաթիվ տարբերակներից ես վերջապես ընտրում եմ մեկը, ինձ համար առաջնահերթություն եմ դարձնում եւ դրա շնորհիվ կենսունակ կատարում եմ ստան։ Բայց իրականում աշխատանքն այդ ժամանակ նոր է սկսվում, որովհետեւ դրանից հետո ես ժամեր եմ անցկացնում ձայնագրության ստուդիայում լսելով եւ նորից լսելով, ինչեւ որ վերջնական տարբերակն ինձ չի համոզում։ Բայց եթե չի համոզում, մենք նոր տարբերակ ենք ձայնագրում։ Դա իհարկե կապ չունի մատների հարվածների կամ ձեռքերի ճարպկության հետ։ Այստեղ խոսում եմ ստեղծագործության ցանգծերի նրա ճարտարապետության մասին։ Ես կարծում եմ, որ երաժիշտ կատարողի նոր դերը կբացահայտվի ձայնագրության միջոցով։ Եվ այսպես, նախ եւ առաջ հարցնեմ, ձեզ համար սկզբունքային նշանակություն ունի, դուք աշխատում եք դահլիճում, թե աշխատում եք ստուդիայում։ Եթե դուք ինձ հարցնեիք մինչեւ 2020 թվականի մարտ ամիսը, ես ձեզ կասեի, այո։ Հիմա արդեն պետք է ասեմ ձեզ, որ ունի, իհարկե անշուշտ ունի, մեծ տարբերություն ունի, բայց հնարավոր է նաև դուք կոնցեպտը երաժշտության, թե ձեր ասելիքը կառավարեք ըստ նրա, թե որտեղ աշխում, թե ստուդիայում, թե համագասերահում։ Գուլդի ասածը ինչ է, որ նա ճարտարապետությունը, այսպես ասած, ստեղծագործության կայացնում է հետևյալ ձևով, նա լսում է մի 20 անգամ ինչ որ ընտրված տարբերակ, եւ եթե ձեռ ա տալիս, նա թողնում է, եթե ձեռ չի տալիս, նա կարող է եւս 20 անգամ փոխել։ Այդ մոտեցումը ձեզ համար սրտամոտ է, այսպես ասած։ Դուք Մեջբերում ցույց տվեցիք Գուլդից, որը որ փոխեց մեկնաբանությունը Բախ ասելով մարդիկ հասկանում են Գուլդ, եւ կոնգրեսի գրադարանում Գուլդի ռեմինոր, Բախի ռեմինոր կոնցերտը Տիտանից մի կապարի մեջ դրվել է հենց կոնգրեսի գրադարանում, որ եթե աշխարհը վերանա, ապա մնա այն փաստը, ինչ կետի էր եկել մարդկությունը։ Գուլդը այլ տեսակի երաժիշտ է, եւ ինքը ինչ ասում է, գիտեք, այդ կենցաղից եւ իր կյանքի վերջում ունեցավ դե խնդիրներ, եւ այդ մենակությունը իրան տալիս է հնարավորություն, որ ինքը այո ստեղծի այն աշխարհը Բախի շուրջ, որը որ նա ստեղծել էր, բայց Բախի երաժշտության շուրջ պատկերացնելը, որ մենք խոսանք այդ էմոցիոնալ, որովհետև դու ձեր հարցը ավելի շատ էմոցիոնալ է, պատրաստ ենք մենք աշխատել ստուդիայում առանց մարդկանց, ոչ պատրաստ չենք, բայց Բախի երաժշտությունը դրա կարիքը չունի։ Ինչու Բախի հատկապես չունի։
տեսեք, մենք խոսում ենք երաժշտության մասին, կարող եմ խոսեմ Ռախմայնովից, Մալերից, Բրուքներից, երկար, բայց Բախը դա, գիտեք, ոնց որ հավատք է, դուք կամ հավատում եք, կամ չեք հավատում։ Եվ Գուլդը պատկերացնում էր Գուլդի փիլիսոփայությունը նրա մեջ է կայանում, որ այն ֆորման եւ այն դեկլամացիոն լիրիկան, որը որ նա կատարում էր Բախի ժամանակ, իրան պետք չէր հանդիպես, ինքը պատկերացնում էր, թե ինքը ինչ պետք է ձայները եւ իր ասածը եւ կատարած այն էր, որ ինքը թողում է Բախի տրանսկրիպցիան, ոնց է պետք կատարել Բախին, նա հավատում էր դրան, եւ իրան պետք չէր հանդիպես, ինքը ուներ շատ համայններ, բայց ինքը կյանքի վերջում միայն ձայնագրում էր, միայնակ, չէր շփվում ոչ մեկի հետ, եւ դա բերեց ուրիշ դերխնդիրների, այսա, ապա կարծում եմ, որ դա երաշտական, հուզական, ռոմանտիկ եւ կատարողական դպրոցի աշխարհի մի քիչ այլ օրինակ է։ Բոլոր դեպքերում դուք հնարավորություն ունեք ձայնագրության ժամանակ ինչ որ բաներ փոխել, եթե դες դուր չի գալիս։ Եթե դուրս եք գալիս դահլիճ, այլ ոչ մի բան չեք կարող փոխել։ Ինչ եղավ, եղավ։ Ոնց որ ուղիղ եթեր, այսպես ասած, հա։ Դասախոսը ասաց մեկ անգամ շատ լավ բան, ես դավարտական իմ դեկոնյուսներ Լոնդոնում, ասաց համերգը մենք դու կարաս պատրաստվես 1 տարի, 2 տարի, 1 օր կամ 5 օր, համերգը ունես հնարություն 1 անգամ փիլիսոփայությունն ասաց ինձ անգլերեն, որ պետք է դուք դուս գաք բեմ եւ ունեք 1 անգամ։ Այդ 1 անգամի համար է ամեն ինչ արվում։ Դա համերգ է, դա ուրիշ էներգետիկ դաշտ է, դա ունի ուրիշ արժեք, իսկ ստուդիայում ընդհանրապես ուրիշ դեմոտեցում է։ Էլ ոչ մի բան չեք կարող փոխել։ Պատահում է, որ անհաջող գնաց։ Համեգին։ Այո, հաճախ։ Շատ հաճախ։ Որ դժգոհ եք մնում։ Որ դժգոհ եմ համեգից, դժգոհ մնակ ձեր կատարումից, հա։ Մեծ մասը տենց է լինում։ Մեծ մասը տենց է լինում։ Ուրիշ, տեսեք, մեկնաբանության արդյունքում դուք դուս գալով բեմ մտածում եք այդ հուզական աշխարհը, որ կարող դուք պետք է մտածեք, որ հասցնեք ամեն ինչ ասել։ Դա մեկնաբանությունն է։ Դա մեկնաբանությունն է, ասեմ, ինտերպրետացիա։ Հասկանալ ասում ենք, դա է ստեղծում այդ լարվածությունը։ Ստուդիայում դա չկա, որտեղ ստուդիայում դուք շատ ավելի հանգիստ եք, շատ ավելի գիտակցական մասը շատ ավելի ակտիվ է։ Համերգին, երբ կա այդ դաշտը, էներգետիկ դաշտ, հանդիսատես նվագախումբ, լարվածություն, ենթագիտակցությունը շատ ավելի դոմինանտ է։ Եվ դուք ավելի վստահում եք ձեր երաշտական այդ զգացմունքներին, տես կարելի ասել, որ այո, լինում է հաճախ, որ չի գնում համերգը այն պլանավորված ձևով, եւ ցավոք սրտի շատ են տես համերգները, բայց գող լինել համերգից հետո ինձ թվում է դա մեծ խնդիր է, մարդ արվեստագետը գող լինելու պարապարագայում դա նշանակում է ավարտնա այն պրոցեսի, ինչի մեջ որ ինքը պատկերացնում է իր կյանքը։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում նշում եք, թե որ ստեղծագործություններ եք սիրում կատարել, Բեթհովենի 3-րդը, Ռախմանինովի 2-րդը, Մալերի 7-րդը, դրանք շատ հայտնի ստեղծագործություններ են, այսինքն երաժշտասերների ականջին արդեն հանճարեղ կատարումները հնչած են։ Դա ձեզ չի ճնշում, կամ դուք չեք կողմնորոշում այդ հայտնի ինտերպրետացիաներով։ Դա ճնշում է, բայց Ռախմանինովի 2-րդ սիմֆոնիան դա այն աշխարհն է, որտեղ ամեն անգամ բեմում, լինելով բեմում եւ ղեկավարելով այդ սիմֆոնիան, պատկերացնում եմ, որ դա իմ կյանքի ամենաերջանիկ վարկյաններն է, որտեղ սիմֆոնիա, որի տևողությունը 50 եւ 55 րոպե, իմ համար դա մեկ ակնթարթ է։ Իհարկե ճնշում է, բայց այդտեղ հարցը միայն դա չի, որ ես պատկերացնեմ, թե ինձ ինչքանով է դա ճնշում, այլ ասելիքը ինչ կարող եմ պատկերացնել այդ պարտություններում, ոչ թե նոր խնդիրը ինձ զարմացնելը չի, երբեք տենց խնդիրը ֆոկուսանելը չի, այլ ֆոկուսանը ընդհանրապես տենց չի, այլ դուք պատկերացնում եք, որ իսկ ինչու է Ռախմանինովի 2-րդ սիմֆոնիան կամ Մալերի առաջինը, 9-րդը, 5 ամենահայտնիները, ինչի կամ Բեթհովենի Երոիկան 3-րդը, որովհետև դա գլուխ գործոցներ են, որոնք որ փոխել են աշխարհը։ Բայց տեսեք, մենք վերադառնում ձեր առաջի հարցին, Հայաստանում մենք ունենք հանդիսատես, ունենք ունկնդիր, բայց մենք խոսում ենք Բեթհովենի 3-րդ սիմֆոնիա մասին, 5-րդ, բայց օրինակ Մալերը մշակել է Բեթհովենի սիմֆոնիաները, ասելով, որ ինքը պատկեր, ինքը այդքան է սիրում Բեթհովենի 3-րդ սիմֆոնիան, 5-րդ սիմֆոնիան ու 7-րդ, որ մշակել է։ Այսինքն այդ նույն հարցը Մալերը, իսկ ինչու դուք սիրում, ինքը նաև դեր ղեկավարում էր, պատկերացրեք, որ ես այդքան եմ սիրում ղեկավարել, որ նաև մշակել եմ այս սիմֆոնիաները, որը որ խելագարոցն էր, որ Բեթհովենը այդ ժամանակ հատվում դե մշակին, եւ գիտեք, Հայաստանում չի կատարվել այդ Մալերի դե մշակումները Բեթհովենի սիմֆոնիաները, բայց ամեն անգամ առնչվելով այդ մեծ
պարտիտուրների հետ ես պատկերացնում եմ, որ ինչ որ նոր բան դելեսեմ եւ ցավոք սրտի այդ նոր բաները կարող եմ լսել միայն համերգին։ Դա էլ մեծ դեխնդիր է, որովհետեւ համերգին այդ լարվածությունը եւ մտնորոշը շատ ավելի սուր է զգում։ Միշտ փորձում եմ փորձերին զգալ, լսել, հասկանալ, բայց չի ստացվում դեռ։ Հայտնի կատարումները ձեզ ինչ որ բաներ չեն հուշում, չեն գայթակղում անել այնպես, ինչպես որ անում են։ Ես մի օրինակ բերեմ, եթե դեմ չեք, հա, ասենք Չայկովսկու 6-րդ սիմֆոնիա։ Էլի նշում եք, որ ձեր սիրած ստեղծագործությունը։ Սկերցոն, որը սկերցո է, բայց մեջը կան նաև կայլերկներ։ Ֆուրտվեգլերը, երբ որ մոտենում է այդ կայլերկին, ծանրացնում է, դանդաղեցնում է եւ այլ։ Եթե ես դիրիժոր լինեի, ես կգայթակղվեի այդպես անել։ Այդպես անելու ցանկություն լինում ա ձեր մոտ, թե չէ։ Լինում է, բայց փորձում եմ խուզապել։ Գիտեք, արվեստում կարկնորինակել է այդ կարիկատուրա, ինչ որ ասում են, արժեք չի ներկայացնում։ Եթե դուք զգաք, ուրիշ հարց է, որ ֆուրտվեգլերը դա անելով զգացել է։ Եթե դուք զգաք նույն ինչ որ զգում եք դա ֆուրտվեգլերը, ինչ որ հնարավոր է, դա ապա ունի արժեք, որովհետև դա կլինի ունիկալ։ Իսկ եթե ձեր պատճենում եք պարզապես, ինչ պատճենելը չունի արժեք, եթե դուք նույնիսկ օրիգինալ նկարը ավելի լավ կոպի անեք, դա չի լինի արժեք, էներգետիկ դաշտը դատարկ է։ Այսինքն, եթե դուք կարողանաք նույն ճանապարհով գնալ, ֆուրտվեգլերի ճանապարհով գնալ, որ զգաք այդ ծանրացման խնդիրը եւ ինչ խնդիր է դա լուծում էմոցիոնալ դե իմաստով, ապա դա պատճե չի, դա ճիշտ ճանապարհով եք գնում, եթե տենց ճանապարհով եք ուզում գնալ։ Իսկ եթե չէ, այո, ես կարծում եմ, որ դա արվեստում շատ ված ճանապարհ է։ Տեքստը, հա, գլուխ գործոցները, պարտիտուրները, դրանք չեն հնանում, այսինքն Բեթհովենի 3-րդ սիմֆոնիան մնում է 3-րդ սիմֆոնիա, բայց կատարումները գուցե եւ հնանում են, այդպես չի։ Անշուշտ հնանում են, բայց տեսեք, նոր կատարումներ, նոր նվագախմբեր, նոր դալիճներ, նոր ակուստիկա, նոր գործիքներ, հնչող գործիքներ եւ իհարկե հնանում են, բայց պետք չէ արժեկազրկել հինը, այլ ավելի լավը տալ, որովհետեւ դե ես կարծում եմ, որ ընդհանրապես այդ կատարողական արվեստի հրաշքը, այն հան հրաշքը, որը կա կատարողական արվեստում, այն է, որ մենք կարող ենք անթատ, անսպառ ներկայացնել նոր կատարումներ։ Եթե դուք մեկ սիմֆոնիա մենք կատարենք նույն նվագախմբով, նույն դիրիժորով, եւ մեկ ժամ հետո, երկու ժամ հետո կատարի նույն նվագախմբը, նույն դիրիժորով, կլինի ուրիշ երաժշտություն։ Միքելանջելին ասում էր, որ նա շատ փոքր ռեպերտուար ուներ, երկացանկուններ, բայց ասում էր, եթե ես նորից սկսում եմ աշխատել նույն ստեղծագործության վրա, ես դրան մոտենում եմ որպես նոր ստեղծագործություն։ Եվ դու կարող ես լսել իր կատարումներում համերգներին, որտեղ այո, այդ արվեստագետի պահանջի նկատմամբ միշտ տարբեր է։ Եվ Միքելանջելին դա ապացուցում էր իր բոլոր ձայնություններով, իր համերգներով, շատ բարդ երաժիշտ էր, բարդ ասելով շատ խորը, ասենք։ Խորը եւ խորը ամեն ինչ նկատմամբ եւ իր կատարումներում դու կարող ես դա լսել եւ իսկապես նա այդպես է։ Բոլոր իր ձայնագրությունները, նույնիսկ նույն ստեղծությունը ձայնագրություններով էապես տարբեր է, հրաշք երկուսն էլ, բայց տարբեր է, տարբեր փիլիսոփայությամբ նույնիսկ։ Իսկ եղել է այդպիսի դեպք, որ դուք կատարել եք մի ստեղծագործություն, որը ձեզ ի սկզբանե դուր չէր գալի, բայց ստիպված եք եղել կատարել։ Ստիպված չեմ եղել, բայց կարող եմ ապրել առանց այդ ստեղծագործության, դա փաստ է, շատ եմ դենս։ Տեսեք, կատարողական արվեստում ես նաև շատ եմ սիրում ժամանակից երաժշտություն։ Ժամանակից կոմպոզիտորի պարտիտուրան, դա այն չէ, որ ես սիրում եմ այդ ստեղծագործությունը, ես սիրում եմ այդ ժամանակահատվածը, որտեղ որ նա ստեղծագործել է։ Եվ այլեմ ասում, շատ եմ կատարել պարտիտուրներ, առանց որոնց ես կարող եմ հանգիստ շատ ապրել։ Մենք մտեցանք մեր վերջին բաժնին, որը կոչվում է հայաց կապագային։ Դուք արդեն սկսեցիք դրա մասին խոսել, մենք ավելի արագ ենք ապրում, մարդիկ ավելի շտապում են։ Ինտերնետը առաջարկում է, չեմ, Տոլստոյի Խաղաղություն եւ Պատերազմը 3 րոպեում, Կանտի, չգիտեմ, Զուտ բանականության քննադատությունը 2 վայրկյանում եւ այլն։ Այսինքն, չգիտեմ, սա սեղմվում է, հնարավոր է սեղմը, չգիտեմ, Մալերի 7-րդ սիմֆոնիա, որը մի ժամ 15 րոպե է, չէ՞, տևում մոտավորապես, կարելի է սեղմել, դարձնել, այսինքն 3 րոպե եւ մարդը հասկանա ինչի մասին է խոսքը։ Այսինքն, սեղմելուն ինչպես եք վերաբերում եւ արդյոք դա է լինելու ապագան, այսպես ասած, երաժշտության։ Չեմ պատկերացնի եւ չեմ ուզում դրան հավատամ, բայց օրինակ Մոցարտը գրել է իր 39-րդ սիմֆոնիան 3 վարկյանում։ Լսել է սիմֆոնիան
3 վարկյանում, ամբողջ սիմֆոնիան։ Նա լսել է, լսել է։ Մենք պատկերացնենք, որ խոսում ենք տարբեր բաների մասին, այսինքն ինֆորմացիոն դաշտը, այն տրանսֆորմացիոն ժամանակատվությունը, որտեղ որ մենք ենք գտնվում, ես չգիտեմ որտեղ մենք գալու, բայց եթե այսօր այն օպերաները, որոնք որ տևում են 5 ժամ եւ կա ունկնդիր, որը որ պատրաստ կլինի 5 ժամ դարձել, այդ օպերան ունի արժեք, ինքը միշտ կմնա անխոս, բայց Մալերի սիմֆոնիան, կարծում եմ, կարճատելով մենք կկորցնենք այն արժեքը, որը որ դու կարող ես դե լսել եւ զգալ, եւ ուզում եմ հավատալ, որ սիմֆոնիկ երգությունը չի ունենա տենց խնդիր, իսկ տեսեք այն օրինակները, որ դուք բերեցիք, կանտը, փիլիսոփայությունը, գրականությունը, գրականությունը հարբես ժամանակի մեջ խնդիր ունի, այսինքն եթե մարդիկ փորձեն շատ ավելի սեղմ, ավելի նորավոճ եւ գործիքներ օգտագործեն, որ շատ ավելի արագ փոխանցեն ինֆորմացիան, ապա հարցը դա լավա թե չէ, բայց դուք փոխանցեք դե ինֆորմացիան, բայց ասելիքը եւ մնայն դա արժեքը ես չգիտեմ ոնց կալա դա մեկնաբանել, բայց դա տարբեր է, բայց լսելով, գտնելով համագասարանում եւ լսելով Բեթհովենի 5-րդ սիմֆոնիան, դուք վերադառնում եք առաջի հարցին, դուք կարող եք լինել ավելի լավը եւ դա սղմել եւ առաջակել ուրիշ ալենդրանք, ինձ թվում է դա հույսով եմ, որ շատ շուտ չի ստացվի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախմբի գարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։